Bottom right. Alo, biz. Այսօր մենք ունենք կոալիցիոն կառավարություն և դանշանակում է պետական քաղաքական որոշիչներին։ Եվ եթե կուսա բոլոր հանդությունները պետք է կուտակվեն նախարարության մեջ աշխատակազմի։ Պարոն Երիցյանը կառավարման համակարգին և կառավարման համակարգի կանոններին քաջատեղյակ մարդ է, փորձառու մարդ է, և դա էլ հույս է ներշնչում, որ նախարարի փոփոխությունը համակարգում սահուն տեղի կունենա։ Ես ուզում եմ շնորհավորել պարոն Երիցյանին այս նշանակման կապակցությամբ։ Միևնույն ժամանակ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Մհեր Ժանգելյանին կատարված աշխատանքի համար։ Հեշտ աշխատանք չի եղել, որովհետև բավականին լուրջ կառուցվածքային փոփոխություններ տեղի ունեցան, ձևավորվեց նոր նախարարություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմին, կառուցվածքային և առանձնացված ստորաբաժանումների, Հայաստանի փրկարար ծառայության համատեղ աշխատանքի համար։ Պարոն վարչապետ, իսկապես կառավարությունը մեր առջև առաջադրել էր ծրագրեր, որոնք մենք աշխատանքի ընթացքում հետևողականորեն փորձում ենք կատարել։ Ցույց տալու շնորհակալություն հայտնել վստահության համար, բարի խոսքերի համար։ Այստեղ նստածների հիմնական 50-60%-ի հետ ես աշխատել եմ, իմ աշխատանքային ընկերներն են, և գտնում եմ, որ մենք նորմալ աշխատանքները կշարունակենք, շարունակենք գիծը, որ տարվել է պարոն Շահգելյանի կողմից, և գտնում եմ, որ այն խնդիրները, որ ձեր կողմից և Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից դրվել են, մեր առջև մենք կկատարենք։